գտնվում էր Նաիրի բժշկական կենտրոն։ Նրան տեղափոխեցին քրեակատարողական հիմնար։ Մենք դրանից հետո անհապաղ հայց իրականացրեցինք իհարկե փաստաբանի խնդրանքով Մանվել Գրիգորյանին։ Եվ մենք ուսումնասիրեցինք նաև նրա բժշկական փաստաթղթերը, որտեղ փաստաբանները մեզ այսպես մտահոգություն էին հնչեցրել, որ նրա կյանքին վտանգ է սպառ։ Մենք ուսումնասիրեցինք բոլոր փաստաթղթերը, այդ թվում Մանվել Գրիգորյանին հետազոտության ենթարկած քաղաքացիական բժշկի հետազոտությունը, և այնտեղ պարզապես այդ բոլոր հետազոտությունները, մենք էլ որտեղ աշխատակազմ ունենք պես բժիշկա, հանգեցրին մեզ ակնհայտ էր եզրահանգումը, որ քրեակատարողական հիմնարկը չունի այն պայմանները, որ կարող է երաշխավորել նրա առողջական վիճակը, և որտեղ բժիշկը նաև նշել էր, որ նրա կյանքին վտանգ է սպառնում քաղաքացիական հիվանդանոցի բժիշկը։ Եվ մենք մի անգամից հայտարարություն արեցինք, որ Մանվել Գրիգորյանը պետք է հետ տեղափոխվի քաղաքացիական հիվանդանոց։ Ես հատուկ չնշեցի Նաիրի բժշկական կենտրոն, քաղաքացիական հիվանդանոց, բայց իմ հայտարարությունից ժամեր անց գրեթե ես տեսա Եվրոպական դատարանի միջամտությունը և հայտարարությունը, որ նրան պետք է տեղափոխել Նաիրի բժշկական կենտրոն։ Այսինքն Եվրոպական դատարանը մի քանի ժամ հետո ասեց բառացիորեն այն, ինչ ես հայտարարել էի մի քանի ժամ առաջ։ Նույն բանը, որովհետև մենք աշխատում ենք նույն դատարանի սկզբունքներով, և եթե քրեակատարողական հիմնարկը անկախ նրանից ինչ հանցանքի մեջ է մեղադրվում մարդը, հատուկ նշել, եթե քրեակատարողական հիմնարկը չունի այդ պայմանները, չպետք է տեղափոխել, ես կարծում եմ այդ նախաձեռնությունը ճիշտ չէր։ Այդ նախաձեռնությունն էր պատճառը, որ Հայաստանի վերաբերյալ Եվրոպական դատարանը կայացրեց 39 հոդվածով միջամտություն, որը բացառիկ դեպքերում է անում։ Ես կարծում եմ, սա ևս մեկ ապացույցն է, որ մարդու իրավունքների պաշտպանի դիրքորոշումները հենց ուղիղ համընկնում են Եվրոպական դատարանի դիրքորոշումներին։ Դու խոշտանգման տարեր տեսնում ես Մանվել Գրիգորյանին։ Այս պահին չեմ կարող ես նման գնահատական տալ, միայն կասեմ, որ առողջական վիճակը, եթե Մանվել Գրիգորյան շարունակեր գտնվել քրեակատարողական հիմնարկում, այո։ Նկատենք խախանման միջոցով։ Ոչ միայն խոշտանգում, այլ ոչ այդպես խոշտանգում, այլ անմարդկային վերաբերմունք, եթե նա շարունակեր գտնվել քրեակատարողական հիմնարկում, դա միջազգային կանոն է։